Մոսկվայում կայանալիք հանդիպումը շատ կարևոր է, քանի որ այն առաջինն է պատերազմից հետո։ Ստորագրված համաձայնագրի և առավելապես Ադրբեջանի կողմից հնչող հայտարարությունների ֆոնին։ Առաջին լրատվականի հետ զրույցում նման տեսակետ հայտնեց ռուսաստանցի քաղաքագետ Ստանիսլավ Տարասովը, անդրադառնալով Մոսկվայում Փաշինյան-Ալիև-Պուտին հանդիպման հնարավորությանը։ Հիշեցնենք, որ մամուլում այս օրերին դեռևս չհերքվող տեղեկություններ են շրջանառվում, որ առաջիկայում Մոսկվայում երրակողմ բարձրաստիճան հանդիպում է կայանալու Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների մասնակցությամբ, որը կլինի Փաշինյան-Ալիև առաջին հանդիպումը պատերազմից հետո։ Չի հերքվել նաև տեղեկությունը, որ Փաշինյանն առաջիկայում այցելելու է Մոսկվա։ Ռուսական Ինտերֆաքսը հղում կատարելով իր աղբյուրներին հայտնել է նման հանդիպման մասին, նշելով, որ այն կկայանա ամանորյա արձակուրդներից հետո, հավանական ամսաթիվ են նշվում հունվարի 11-ը։ Ստանիսլավ Տարասովի խոսքով այս փուլում քննարկման ենթակա մի շարք հարցեր կան. Ղարաբաղի կարգավիճակի հստակեցումը, սահմանների հստակեցումը։ Անհրաժեշտ է քննարկել նաև կողմերի դիրքորոշումը, կոմունիկացիոն միջանցքների բացման հետ կապված, նաև Ստեփանակերտի օդանավակայանի բացման հարցը։ Այդ ամենը պետք է իրավաբանական ձևակերպում ստանա հակամարտող կողմերի մասնակցությամբ և համաձայնությամբ։ Այս պահի դրությամբ այդ ամենի համար կա բարենպաստ միջազգային մթնոլորտ։ Պասիվ է արևմուտքը, իսկ Մոսկվան ավելի շատ նախաձեռնող դերում է, այդ թվում առաջին դեմքերի կայանալիք հանդիպման իմաստով։ Հարցն այն է, որ Ադրբեջանում դեռևս էյֆորիկ դրամադրություններ են հաղթանակից հետո, իսկ Հայաստանում իրավիճակը շատ բարդ է, հայերը ողբերգություն են ապրում և իմ համոզմամբ մինչև վերջ չեն գիտակցում, թե ինչ կատարվեց և թե ինչպես կզարգանան իրադարձություններն առաջիկայում։ Քաղաքագետի դիտարկմամբ երկխոսության հաջողությունը կախված է նրանից, թե ինչպես իրեն կդրսևորի Ալիևը Փաշինյանի նկատմամբ։ Եթե նա խոսի ուժի առավելություն ունեցողի դիրքերից, ապա հազիվ թե ինչ-որ բան ստացվի։ Իսկ եթե Մոսկվայում կոնստրուկտիվ երկխոսություն լինի ու հայերն էլ ձեռք բերվելիք համաձայնությունները չընդունեն որպես Փաշինյանի կողմից ստորագրված երկրորդ կապիտուլյացիա, ապա ավելի բարենպաստ իրավիճակ կստեղծվի։ Առաջին ԵՄ-ի զրուցակիցը կայանալիք հանդիպումը դիտարկում է նաև Հայաստանում անցկացվող հանրահավաքների և Փաշինյանի հրաժարականի պահանջի ֆոնին։ Պետք է հաշվի առնել, որ Մոսկվայում կայանալիք հանդիպումն ամրապնդում է Փաշինյանի դիրքերը։ Դա նշանակում է, որ միջազգային հանրությունն, այդ թվում Մոսկվան և Բաքուն, հենց նրա հետ են շարունակում երկխոսությունը, համարում նրան գործընկեր։ Դա կապված է նրա հետ, որ ոչ Մոսկվան և ոչ էլ Բաքուն չեն տեսնում այնպիսի ուժ, որը կարող է փոխարինել Փաշինյանին այն իմաստով, որ ինչ-որ մեկը պատրաստակամություն կցուցաբերի աշխատել նոր պայմաններում։ Կան ռևանշիստական ուժեր, որոնք իշխանության գալուց հետո հնարավոր է հրաժարվեն Ղարաբաղի շուրջ բանակցություններից, բայց դա ողբերգություն կլինի հայերի և մասնավորապես Ղարաբաղի հայերի համար։ Հասկանալի են այն անկումային տրամադրությունները, որ կան Հայաստանում, որովհետև 30 տարի շարունակ հայերն իրենց հաղթող էին համարում, հասկանալի է այն բարդ իրավիճակը, որ ստեղծվել է Հայաստանում։ Բայց հիմա պետք է առաջ նայել, բարեփոխումներ կատարել բոլոր ոլորտներում, արդիականացնել երկիրը և վերականգնել տարածաշրջանում ազդեցության լծակները։ Հիմա Մոսկվան հենց այդ ուղղությամբ է աշխատում, միևնույն ժամանակ հանդիսանալով թե հայերի և թե մասնավորապես Ղարաբաղի հայերի անվտանգության երաշխավորը։ Ստանիսլավ Տարասովը սխալ է համարում Ադրբեջանի նախագահի հռետորաբանությունը, որը վերջին օրերին մի քանի անգամ հավակնություններ է ներկայացրել Ստեփանակերտի նկատմամբ, այդ թվում նշելով, որ Հայաստանի այն պաշտոնյաները, որոնք ցանկություն կունենան այցելելու այնտեղ, պետք է համաձայնեցնեն այդ այցելությունը Բաքվի հետ։ Ես կարծում եմ, որ նրա մոտեցումը շատ սխալական է, դա նոր արճակատման է տանելու։ Իրենք դեռ չեն կարողանում դուրս գալ էյֆորիայից, մինչդեռ պետք է հասկանան, որ այն ռազմական ճանապարհը, որ իրենք ընտրեցին և որը բերեց Ադրբեջանի հաղթանակին, դրան չեն ծափահարում արևմուտքում։ Ադրբեջանը դեռ պետք է հաղթի դիվանագիտության մեջ, իսկ այնտեղ նա միշտ պարտվել է։ Միայն փաստը, որ պատերազմ եղավ, նշանակում է նա պարտվել էր դիվանագիտության մեջ։ Հիմա ԱՄՆ-ում իշխանության է գալու նոր ադմինիստրացիա և ըստ որոշ կանխատեսումների, այդ նոր վարչակազմն ավելի մեծ ուշադրություն է դարձնելու այս տարածաշրջանին, որի վրա Թրամփը թքած ուներ։ Կա դեռ Ղարաբաղի կարգավիճակի, Մինսկի խմբի հարց։ Ֆորմալ առումով ռուս խաղաղապահներն այժմ Ադրբեջանի տարածքում են, բայց համաձայնության տակ կա նաև Հայաստանի ստորագրությունը, իսկ Մինսկի խումբը ոչ ոք ազատ չի արձակել։
Մոսկվան էլ է հայտարարել, որ նա պաշտպանում է Մինսկի խմբի ֆորմատը, ուստի գլխավոր հարցը հիմա Մինսկի խմբի ձևաչափում Ղարաբաղի կարգավիճակի հարցի հստակեցումն է։ Ոչ ոք չի կարող այս հարցում երաշխավորել Ադրբեջանի հաղթանակը։ Եթե նախկինում Ադրբեջանն օգտագործում էր ուժային սցենարը, ապա նոր պայմաններում նա դա չի կարողանել, որովհետև կան ռուս խաղաղապահները, ինչը Բաքվին թույլ չի տա գնալ այդ սցենարով։ Եզրափակելով քաղաքագետն ասաց, կարևոր հարցն այժմ Մինսկի խմբի ֆորմատի վերականգնումն է, և հարցը, թե ինչ օրակարգում այն կվերսկսի իր աշխատանքը։ Այդ իմաստով Մոսկվան փորձում է Մինսկի խմբի ձևաչափում նախկինում եղած մանր հարցերն այժմ լուծել, վերջացնել, երրակողմ ձևաչափում և նոր օրակարգ ձևավորել։ Կարծում եմ ամենալավ տարբերակը կլիներ խաղաղության համաձայնագրի ստորագրումը, ճանապարհների ապաշրջափակումը և աստիճանաբար քաղաքական վստահության վերականգնումը։ Չնայած մենք շատ լավ հասկանում ենք, որ 30 տարի պատերազմի մեջ լինելով, այդքան շատ զոհ տալով շատ դժվար է լինելու հաշտեցնել հայերին և ադրբեջանցիներին, դրա համար տասնամյակներ են անհրաժեշտ լինելու։ ԶԼՄ-ները տեղեկացրել են հունվարի 11-ին Մոսկվայում սպասվող Պուտին-Ալիև-Փաշինյան հերակողմ հանդիպման մասին, որի ժամանակ պետք է կնքվի ինչ-որ պայմանագիր։ Ասվում է, որ այն արդեն Հայաստանի արդարադատության նախարարությունում է, սակայն արդարադատության նախարարությունը հերքել է, որ որևէ պայմանագիր է ստացել։ Երակողմ հանդիպման պաշտոնական հաստատումներ դեռ չկան, սակայն Հայաստանի գործող վարչապետն արդեն ինքնամեկուսացվել է, ինչպես ասել է նրա խոսնակը։ Պուտինը տևական ժամանակ գտնվում է բունկերում և Կրեմլի արարողակարգի համաձայն նրա հետ հանդիպումից առաջ տվյալ անձը պետք է անցնի խիստ կարանտին և ստուգվի Կրեմլի բժիշկների կողմից։ Հետաքրքիր է, Ալիևը նույնպես ինքնամեկուսացվել է։ Ինչ պայմանագիր է նախատեսված ստորագրել Մոսկվայում, հնարավոր է երակողմ հայտարարությունը հստակեցնող և ամրագրող պայմանագիր, նկատի ունենալով, որ Պուտինն ու Ալիևը հայտարարել են, որ Ղարաբաղյան հակամարտություն այլևս չկա և հայտարարությունը խնդրի կարգավորումն է։ Միևնույն ժամանակ հնարավոր պայմանագիրն առնչվելու է ավելի լայն իրողությունների։ Մոսկվան և Բաքուն ակնհայտորեն շտապում են, ինչը կապված է ԱՄՆ-ում իշխանության փոփոխության գործընթացի հանգուցալուծման և Մինսկի խմբի արևմտյան համանախագահների նախաձեռնությունների հնարավոր աշխուժացման հետ, որոնք ԱՄՆ-ն և Ֆրանսիան բարձրաձայնել են նոյեմբերի 9-ի թե 10-ի հայտարարությունից հետո։ Ռուս-թուրքական սեպարատ համաձայնությունների կապակցությամբ ԱՄՆ-ն և Ֆրանսիան մեղադրանքներ և հարցեր են դրել Մոսկվայի առջև կապված Արցախի կարգավիճակի, բնակչության տեղահանության և դեօկուպացիայի հետ։ Բազմիցս անդրադարձել ենք այն խնդրին, որ Մոսկվան և Բաքուն փորձում են չեզոքացնել Մինսկի խումբը կամ առնվազն սահմանափակել նրա ազդեցության դաշտը։ Մոսկվայում պայմանագրի հնարավոր ստորագրումն ուղղված է նաև այդ խնդրի լուծմանը, որով փորձ է արվում լեգիտիմացնել պատերազմով պարտադրված այդ հայտարարությունը։ Հայաստանի դեմ ռուսական քարոշչության սաստկացման հերթական փուլը վկայում է, որ Հայաստանին պարտադրվելու են նոր որոշումներ։ Միևնույն ժամանակ հակահայ քարոշչությունը մի հետաքրքիր առավելություն ունի, այն մատնում է Ռուսաստանի ծրագրերը Հայաստանի հարցում, որքան էլ փորձ է արվում շեղել սլակները։ Մոսկվան և Բաքուն հիմա կախված են Երևանի ստորագրությունից։ Գործող վարչապետը կամ կվավերացնի Հայաստանի դեմ հանցագործ ծրագրերն իր պաշտոնը պահելու տարտամ հույսով, կամ կընտրի Հայաստանի շահը։